Մեծարգո նախագահ, հարգելի ներկաներ, ուրախ եմ ողջունել Ղազախստանի Հանրապետության նախագահին և նրա ղեկավարած ներկայացուցչական պատվիրակությանը Հայաստանի Հանրապետություն կատարած պաշտոնական այցի շրջանակներում։ Այցը կարևոր նշանակություն ունի Հայաստանի և Ղազախստանի միջև բազմավոլորդ համագործակցության հետագա զարգացման համար։ Այս համատեքստում մենք անդրադարձել ենք ավանդաբար հագեցած և դինամիկ զարգացող երկկողմ օրակարգին և քննարկել ենք այն առավել ընդլայնելուն ու որակապես նոր մակարդակի հասնելուն ուղված մեր համատեղ քայլերը։ Ցանկանում եմ գովունակությունս հայտնել մեր պետությունների և ժողովրդների միջև առկա բազմադարյա պատմություն ունեցող և փոխադարձ հարգանքի ու բարեկամության վրա խարասխված ջերմ հարաբերությունների առնչությամբ։ Հատկանշական է, որ այս այցը տեղի ունենում մեր երկրների համար խորհրդանշական ժամանակահատվածում։ Այս տարի լրանում է Հայաստանի Հանրապետության և Ղազախստանի Հանրապետության միջև բարեկամության և համագործակցության մասին պայմանագրի 25-ամյակը։ Հայաստանի և Ղազախստանի միջև քաղաքական երկխոսության բարձր մակարդակը ևս մեկ անգամ վերահաստատվեց քիչ առաջ մեր կողմից ստորագրված համատեղ հայտարարությամբ, որն ուղենշային դեր ունի երկկողմ հարաբերությունների հետագա զարգացման և դրանց նոր ազդակներ հաղորդելու տեսանկյունից։ Շնորհակալություն եմ հայտնում Ղազախստանյան պատվիրակությանը գործընկերային և կառուցողական մթնոլորտում կայացած անկեղծ և փոխշահավետ շփումների համար, որոնց ընթացքում հնարավորություն ունեցանք ամփոփելու վերջին շրջանում Հայաստանի և Ղազախստանի ամենատարբեր ուղղություններով իրականացված ինտենսիվ աշխատանքների արդյունքները, ինչպես նաև օրվա գծելու մեր համապարփակ օրակարգի առաջնահերթությունների առաջ մղման ուղիները։ Այսօրվա բանակցություններում ընդգծել ենք երկու պետությունների միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի ապրիլի 2-ին կայացած 10-րդ հոբելյանական նիստի, ինչպես նաև օրերս Երևանում կազմակերպված գործարար համաժողովի անցկացումը։ Այս համատեքստում գործընկերոջս հետ նախանշել ենք տնտեսական փողբոք գործակցության բազմաբնույթ օրակարգի հետագա ընդլայման հնարավորությունները, միտված նոր հեռանկարային ուղությունների բացահայտման ու փոխշահավետ նախագծեր իրագործման միջոցով երկու պետությունների միջև համագործակցության ամրապնդմանը, այդ թվում տրանսպորտային լոգիստիկ ոլորտում։ Մենք համակարծիք ենք, որ չնայած երկկողմ առևտրաշրջանառության ծավալների շարունակական աճին, Հայաստանի և Ղազախստանի միջև առկա է դեռևս չիրացված ներուժ զարգացնելու առևտրատնտեսական համագործակցությունը, խթանելու ներդրումները, զարգացնելու ենթակառուցվածքային կապերն ու առևտուրը։ Այս առումով ողջունում ենք Ղազախստանյան գործարար առաքելության վերջերս Հայաստան կատարած այցը։ Ղազախստանի նախագահի հետ քննարկել ենք նաև կրթական մշակութային բարձր տեխնոլոգիաների ոլորտներում փոխգործակցության առկա հեռանկարներ, ինչպես նաև ապա կենտրոնացված համագործակցության հնարավորությունները։ Ուրախությամբ պետք է փաստեմ, որ քննարկվում է փոխադարձության սկզբունքով Աստանայում հայ գրերի գյուտի հեղինակ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի անվան պուրակի և Երևանում Ղազախ բանաստեղծ ղազախական գրականության հիմնադիր Աբայ Կունամբայևի անվան պուրակի հիմնումը։ Իհարկե անդրադարձել ենք նաև հարավային Կովկասում անվտանգության և կայունության ապահովման հետ կապված իրավիճակին։ Գործընկերոջս ներկայացրել եմ Ադրբեջանի հետ բանակցությունների վերջին զարգացումները, վերահաստատելով Հայաստանի կառավարության տարածաշրջանում կայուն և տևական խաղաղություն հաստատելու պատրաստակամությունը, Հայաստանի և Ադրբեջանի միջև արդեն իսկ համաձայնեցված 3 սկզբունքների հիման վրա։ Դրանք են Ղազախստանի Ալմատի քաղաքում 1991 թվականի դեկտեմբերի 21-ին ընդունված հռչակագրի դրույթների հիման վրա տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը և Հայաստան-Ադրբեջան սահմանազատման գործընթացի իրականացումը, ինչպես նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումը, պետությունների ինքնիշխանության և իրավազորության հարգման, փոխադարձության ու հավասարության սկզբունքների հիման վրա։ Վերջինիս համատեքստում անդրադարձել ենք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ներկայացված խաղաղության խաչմերուկ նախագծին, որի կյանքի կոչումը կարող է
պարզապես փոխել իրավիճակը տարածաշրջանում։ Եզրափակելով խոսքս, ցանկանում եմ հավելել, որ մեր համանման դիրքորոշումը պետությունների ինքնիշխանության և անկախության վերաբերյալ, ինչպես նաև երկուստեք հետաքրքրություն տարածաշրջանային ենթակառուցվածքների և տրանսպորտային կապուղիների դիվերսիֆիկացման հարցում պարարտող են ստեղծում վերոնշված ուղղությամբ համատեղ աշխատանքի ակտիվացման համար։ Մեծարգով պարոն նախագահ, ևս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում Հայաստան կատարած ձեր այսի, այցի և այսօրվա արդյունավետ բանակցությունների համար ու սիրով հոսքը փոխանցում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Հարգարժան Նիկոլովիչ Փաշինյան, հարգարժան տիկնայք և հարգարժան տիկնայք և պանոնայք Նիկոլովիչ Փաշինյան, ուզում եմ նախև առաջ մեծ շնորհակալություն հայտնել վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին Հայաստան ինձ հրավիրելու համար և հյուրընկալության համար։ Ես առաջ անգամ եմ այցելում պաշտոնական այցով Երևանը որպես Ղազախստանի նախագահ և արտահայտում եմ իմ երախտագիտությունը Հայաստանի ժողովրդին, որը ջերմորեն ողջունեց Ղազախստանի պատվիրակությունը։ Մենք հատուկ հարգանքով ենք վերաբերում հինավուրց պատմությանը, հարուստ մշակույթին և ավանդույթներին Հայաստանի։ Հայաստանը շատ կարևոր և վստահելի գործընկեր է Ղազախստանի համար հարավային Կովկասում։ Մեր հարաբերությունները հիմնված են անկախտելի բարեկամության և փոխ օժանդակության վրա։ Երկկողմանի կապերի ակտիվացումը մեր համատեղ նպատակն է։ Մեր նպատակները և շահերը ռեգիոնալ և միջազգային խաղաղության և անվտանգության ամրացման տեսանկյունից համընկնում են։ Այս տարի 25-րդ ամյակն է այն օրվանից, ինչ ստորագրվեց բարեկամության և համագործակցության պայմանագիր երկու կողմերի միջև։ Այդ ժամանակահատվածում Աստանայի և Երևանի միջև կոր հիմքեր դրվեցին երկարաժամկետ փոխշարահավետ գործընկերության համար։ Մենք հետաքրքրված ենք հետագա զարգացման մեջ Հայաստանի հետ համակողմանի գործընկերության և դրա համար այսօրվա այցը ինձ համար հատուկ նշանակություն ունի։ Բանակցությունները Նիկոլայ Վովովիչի հետ ապացուցում են այն, որ մենք հետաքրված ենք պահպանելու ամենաբարձրագույն մակարդակում մեր գործընկերությունը։ Այսօր մենք մանրամասնք քննարկեցինք բազմաթիվ ակտուալ օրակարգային հարցեր, մենք հասանք կոնկրետ պայմանավորվածությունների։ Պարոն Փաշինյանը քիչ անց դրան անդրադարձավ։ Հատուկ ուշադրություն դրեցինք, հաղորդեցինք առևտրատնտեսական և ներդրումային կոնտակտների ընդլայնման վրա։ Վերջին 5 տարիների ընթացքում երկկողմանի առևտրի ծավալը անշեղորեն աճում է, բայց ներուժը երկու երկրների միջև հարաբերությունների զարգացման մինչև որս լիաթոք կերպով չի օգտագործվել և հենց այդ պատճառով մենք նպատակահարմար ենք համարում փոխանակումների տեմպերը ավելացնել, պետք է նոր ուղություններ փնտրել, որոնք նոր իմպուլս կհաղորդեն առևտրաշրջանառության ծավալների մեծացմանը։ Մենք կոնկրետ միջոցներ պետք է ձեռնարկենք ավելացնելու համար ցանկը արտանման և ներմուծման ապրանքների, դրա համար առավելագույնս էֆեկտիվ պետք է օգտագործվեն գոյություն ունեցող հնարավորությունները։ Ղազախստանը պատրաստ է Հայաստանի արտանման ծավալը հասնել $350 միլիոն նշաձողին։ Պետք է ակտիվացնել հարաբերությունները արդյունաբերության, ֆինանսների, նորարարության, զբոսաշրջության, գյուղատնտեսության և այլ ասպարեզներում։ Այս իմաստով ես առաջարկեցի հայկական կողմին իրականացնել մի շարք համատեղ ներդրումային ծրագրեր։ Սա մասնավորապես ակտուալ է այսօրվա դժվարին աշխարհատնտեսական աշխարհակահաղթական իրավիճակում, այս ուղղությամբ աշխատանքները միջկառավարական հանձնաժողովի ուշադրության կենտրոնում են։ Բացի այդ, մենք պետք է ակտիվացնենք գործարարների միջև շփումները, այս քայլերը կնպաստեն գործարար խորհրդի անապահ ստեղծմանը, ամրացնելով կապերը երկու երկրների բիզնեսների, ներկայացուների միջև, սա նաև թույլ կտա բարելավել ներդրումային հարաբերությունները մեր երկու երկրների միջև, տրանսպորտային լոգիստիկ սեկտորը նույնպես մեծ նշանակություն ունի երկկողմանի շահավետ համագործակցությունը ամրացնելու համար։ Մենք
բարձր են գնահատում Հայաստանի ձգտումը Հարավային Կովկասում վերականգնելու տրանսպորտային կապերը։ Այդ իմաստով ողջունում ենք մեծարգող վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությունը, որը կոչվում է խաղաղության խաչմերուկ։ Բացի այդ, մենք սատարում ենք ուղղակի ավիափոխանակումների նախաձեռնությունը և երկմայրա քաղաքների և այլ քաղաքների միջև մեր երկու երկրների։ Մենք քննարկեցինք ապրանքների ցանկի ընդլայնման հնարավորությունը, ագրոարդյունաբերության ասպարեզում և դրանց մատակարարումը, պետք է նաև թվանշային տեխնոլոգիաների ասպարեզում խթանել համագործակցությունը Ղազախստանը հայ գործիքների հետ, մտադիր է այս կարևոր ասպարեզում փոխադարձ համատեղ ծրագրեր իրականացնել։ Սիրելի տիկնակերպորներ, մենք հատուկ նշանակություն ենք հաղորդում մշակույթային և հումանիտար կապերի ամրացման։ Այս տարի Ղազախստանում կանցնեն հայ մշակույթի օրեր, սա կարևոր միջոցառում է, անխոս այն կմերձեցնի մեր ժողովուրդները, մանավանդ որ մենք կվերականգնենք մեր հոգևոր կապերը։ Մենք նաև համաձայնության հասանք մեծարգող վարչապետի հետ Հայաստանի առ այն, որ Երևան քաղաքի փողոցներից մեկը կկոչվի Մեծն Աբայի անունով, իսկ Աստանայի փողոցներից մեկը կկոչվի Հայ Այբուբենի հիմնադիր Սոկնեսրոպ Մաշտոցի անունով։ Բացի այդ, մենք ողջունեցինք նախաձեռնությունը գիտական մի խումբ ստեղծելու, ղպչակ ձեռագրերը հայաստանյան տառերով գրված ուսումնասիրելու վերաբերյալ։ Այս նախաձեռնությունը կիրականացվի Եվրասիական ազգային համալսարանի և Երևանի պետական համալսարանի համատեղ ջանքերով։ Ես հրավիրեցի հայ մարզիկներին մասնակցելու 5-րդ քոչվորական համաշխարհային խաղերին, որոնք կանցկացվեն Ղազախստանում այս տարվա սեպտեմբերին։ Մեր բանակցությունների ընթացքում մենք կարծիքներ փոխանակեցինք ռեգիոնալ և համաշխարհային օրակարգի ակտուալ հարցերի շուրջ։ Ընդհանրապես Ղազախստանը և Հայաստանը շարունակում են էֆեկտիվ համագործակցել բազմակողմանի կառույցների շրջանակներում։ Մեր երկրների դիրքերը շատ ակտուալ հարցերի շուրջ ռեգիոնալ և միջազգային կտրվածքի շատ մոտ են իրար։ Արդեն ավանդույթ է դարձել փոխադարձ օժանդակություն տրամադրել է իրար նախաձեռնություններին։ Ուզում եմ սա մեծ իրավտագիտությամբ նշել։ Մենք պայմանավորվեցինք հետ այսու նույնպես ակտիվորեն համատեղ աշխատել, ակտիվորեն մասնակցել խաղաղության ամրացման գործընթացին և կայունության կառուցմանը։ Մենք ողջունում ենք Հայաստանի ձգտումը և Ադրբեջանի ձգտումը կնքել խաղաղության համաձայնագիր։ Ինչպես քիչ առաջ նշեց մեծարգող վարչապետը, Ղազախստանը պատրաստ է առավելագույն օժանդակություն տրամադրել այստեղ և բարի ծառայությունների առաքելություն ստանձնել, այսինքն իր հարթակը տրամադրել բանակցությունների համար երկու երկրների միջև։ Մեր հիմնական նպատակը մերձեցնել է մեր բարեկամական երկրները, բացել ճանապարհը անկախտելի բարի դրայցական հարաբերությունների խաղաղության և կայուն զարգացման համար։ այս տարածաշրջանում սիրելի ծրագրողներ, այս մեր բանակցությունները անցան փոխադարձան բռնման և վստահության մտնոլորտում։ Սա նոր ինպուսկա հաղորդի Ղազախստանի Հայաստանի հարաբերությունին։ Տարեցի սկտովելով ուզում եմ մեծարգող վարչապետ Փաշինյանին հրավիրել Նիկոլ Վահայիչին պաշտոնական այցով գալ Ղազախստան։ Վստահ եմ, որ այս օրինակ բարի քայլերը կմերձեցնեն մեր ժողովուրդները և կխորացնեն մեր համագործակցությունը։ Շնորհակալություն ժողովրդության համար։ Thank you.